Հայաստանը էվոլյուցիոն բարեփոխումների փուլում է ՀՀԿ խոսնակի բնորոշմամբ կառավարության վերջին շրջանի կտրուկ որոշումները պատահական չեն և բխում են նախագահ Սերժ Սարգսյանի փետրվարի 12-ի ծրագրային ելույթից։ Կառավարությունը, պարոն վարչապետն էլ, որպես քաղաքական թիմի ներկայացուցիչ, որի ղեկավարն է հանրապետության նախագահը, իրականացնում է այն քայլերը, որը տրվել են նախագահի հանձնարարականով։ Էդուարդ Չարմազանովը փոփոխվող Հայաստանի կարևոր ձեռքբերումներից է համարում բարեփոխված ընտրական օրենսգիրքը ազգային ժողովն այն ընդունեց երկրորդ ընթերցմամբ 95 կողմ ձայներով։ Ընտրական օրենսգիրքը խորհրդարանի արտահերթի օրակարգում է հենց դա էլ եղել է ՀՀԿ գործադիր Մարմնի նիստի գլխավոր թեման, որը վարել է նախագահ Սարգսյանը։ Հույս ունենք, որ եւս այդ կոնսոլիդացիայի պայմաններում, ինչպես առաջին եւ երկրորդ ընթերցման ժամանակ ընդունվեց ընտրական օրենսգիրքը, երրորդ ընթերցման ժամանակ եւս նման պայմաններում եւ նման ճանաչումներով կընդունվի ընտրական օրենսգիրքը։ Քննարկվել է նաև նախագահի Վիեննա այցը Էդուարդ Չարմազանովի խոսքով ՀՀԿ Մինսկի խմբի համանախագահող երկրների արտաքին գործերի նախարարների հայտարարությունը ընդհանուր առմամբ համահունչ է հայկական կողմի թեզերին։ Անի Հակոբյան, Խաչատուր, Եսայան, ժամը լրատվական։